Բարև ձեզ։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում տաղավարում Շարքի երթական հաղորդումն է եւ ես շարունակում եմ քննարկել ինձ գիտության կրթությանը վերաբերող տարբեր խնդիրներ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են coach, mentor, tv-ին մարքեթինգի մասնագետ, մի քանի ինկերությունների հիմնադիր, տնտեսագետական համառարանի դասախոս Գորգարապեզյանին, Գոր։ Շնորհակալ եմ, որ այդքան բազմազբաղ ձեր առրեզ կարողացել եք ժամանակ գտնել եւ գալ այս հաղորդմանը։ Մեծ շնորհակալություն։ Երբ է գորը ինձ համար այդքան դժվար չի եղել ներկայացնել իմ հյուրին, որը հետեւ ինչ գիտեմ ինչ է նշանակում coach, գիտեմ թվային մարքեթինգի մասին, բայց այդպես մասնակցել չեմ եւ շատ լավ պատկերացում չունեմ իմ գործը հեշտացնելու համար, ես որոշեցի, որ սկսենք ծեր վերջերս հրատարակված գրքից, ինչպես ինչպես դառնալ professional: proactive առաջնորդ, proactive առաջնորդ նյումեգի հրատարակած, որը բավականին այդպես հետաքիր իրարանցում առաջացրեց, աջելի իրարանցում առաջացրեց մեր երկրում, կոր ինչ էր, ինչ մղումով, ինչ շարժարթով դա անձնական ամբիցիա է, դա կտակած փորսը փոխանցելու մղում է, դա երկրին օգտակար լինելու ձգտում է ովև էկերբ, որներ առաջնային մղումը այդ դիրքը գրելու ստուակալս ու նա akir հարցը, մեր երևս բոլորը միասին անկեղծ, որովհետեւ իրականում եթե մոտիվները վերած են քոկեր մասերի, այսինքն ոնց է առաջացած ցանկությունս, ես ինչպես նշեցի, ավելի շատ գործարարությամբ զբաղվում ու բայց դրան զուգահեռ վերջին մի քանի տարիներին ցանկում ակտիվ սկսել եմ սոցիալական քարտական ծրագրերում ներգրավված լինել օգտاستելով այն քննությունները, որոնք մենք ունենք, օգտاستելով ու նաև այն միջոցները, որոնք քոքրինչ մեղմ էլ, ես մտածեցի, որ կարելի է ստեղծել մի դիգր, որտեղ կարելի է մի քննություններից առանձնանալ, ցույց տալ քննությունների լուսման իրական օրինակները, որոնք կան մեր երկում, ցույց տալ հարթակներ, մեթոդներ, մեթոդաբանություն, ինչպես կարելի է անել դա։ Հոսքը դրա մասին է, որ իհարկե մենք գլոբալ խնդ림ասն ենք խոսում երկրորդի մասշտաբով, բայց անձնական մակարդակով հնարավոր է մի փոքր դրական ազդեցություն ունենալ։ Այդ դիքը դրան է ուղված։ Իմ բազมาթիվ ընկերներ, որոնք կգործարաններ են կամ արտերկրից եգում, երբ որ զրուցում եմ, պատում եմ թե ինչեր ենք անում մարզerum, ինչպիսի լավ հաջողած դեպքեր ունենք, իրենց մոտ էսպիսի e հարցի առաջանում. Ես ինչ կարող եմ անել։ Այս դիրքի էդ հարցի պատասխանն է. ովված մի մարդու, ով որակյալ էքսպերտիզա ունի իր կյանքում, որակյալ գրանցած հաջողություններ ունի եւ մտահոգ է, փորձել իր մեջ առաջացնել այդ հապատասխանության այդ զգացում եւ նաեւ ապոհովել արսենալով զինանոցով ինչպես կարելի ե, եւ ինչ կարելի անել այսպես գորձա երկրորդ գիրքն է ձեր առաջինը կոչվում է, է հաջողության <table> գիտեք հարսարակ էս հարսաշարը կազմելիս որ ես համացացում գրքերն եի թերթում համացումների նայում ես տպավորություն ունեցա որ Ձեր օրը բախկացած է ոչ թե 24 ժամից, այլ մի քանի անգամ ավելի անկերսորեն է մասում, բայց հետո երբ որ գրքում հանդիպեցի ժամանակի արྩունավետ կառավարման մասին, հա ձեր տեսակետները, ես հասկացա, որ ամենից էլ դերից է գալիս, որ պետք է կարողանա մարդ իր ժամանակ արྩունավետ կառավարել։ Հիմա իմ հարցը ոչ թե այդպես անձին կամ անհատին է վերաբերում, արդյոք այս տեսի բան մեր հասարակության մեջ, ինչ-որս է հայ ժողովրդի կամ մեր հանրությունը, հա ժամանակին։ Միտեսակ ես զգում եմ, որ այդպես թամբալոտ, դանդաղամիտ, այսօրվա ցորսը ունենք վաղվան, ես ճիշտ եմ նկատել, ինչպիսին է առասարակ մեր հասարակությունը եւ ինչպիսին պիտի լինի, որpիսի այս ծանր վիճակից, հա, մի բան էլ ավելի նանի, քան 24 ժամը դուիել արելս։ Ահա, մենք էլ հարց եմ, իրականում reme, շատ ցուհ դրնատականաց կխոսապեմ, բայց մենք ունենք խնդիր հասարակական ակադակով, այո, մենք թամբալենք, կան կազմակերպենք ու դա երևում է այն բանից, թե եթե ենք մենք արթնանում ես բազմաթիվ արտասահմանցի եմ տեղում Հայաստանում եւ ինձ նույն ফিդբեքлен տեvæ որ Երևանը շատ ուշ է արթնանում։ Մեր համար միգուցե դա սովորական է, բայց իրականում ժամանակի մարթու համար աշխարհի մի մասի համամտ դա դանդաղ է այո ու այս խնդիրի միջալույսը վերջացած միացել նա անգլերում էինք միջոցառում էինք կազմակերպել որտեղ մոտ 100 հառ, հայ ցուցարար էինք ներգրավել միջոցառումը սկսեց իբրեւս ասում են հայավարի այս ուղիղամ մի ժամի ժամը շատ այո այո ու իրական դա խնդիր է մի քիչ եւի մեր մենտալ դեպքում այսինքն ընդհանրել հայը լինում հայ եւ իր դա հա այդ իր այդ ճանաչումը եթե աւրում են շատ հայկական միջավայրում այո այո բայց եթե ինտեգրվում են ամբողջությամբ տվյալ հասարակական կյանքի մեջ այդ խնդիրը վերանում է բայց կան որ քաղճապատված են հայերով խաղնում հայ է չգիտեմ վաճառողը հայ է տաքսի վարторը հայ է այդ խնդիրը մնում Ինչ է վասը խնդիր է ու դրա լուսման ակներից մեկը նայ է որ մենք ուղղակի սկսենք ռոպագանդել ռոպագանդել ժամանակի կարևորությունը եւ ինչպես կարելի կարավարել ժամանակը իրոք կառնանք վաղ արթնանալ վաղ սկսենք գործերը առաջնահերթությունները ենք որտեւ մենք շատ հաճախ տարալային նորեն ենք գործին մտնում որը ուզում ենք դայն կանոն բայց իրականում կա առաջնահերթություն հասկացողություն Իմ, եմ եմ գրկում, ես ես ճիշտ այն շատ գրքում ես խոսում եմ մեթոդներից մեկի մասին, որ երկրորդում արաչինու հաջողության tactics-ը։ Հա, Eisenhower-ի հայտնի մատրիցան, երբ որ աշխատանքը, պատկերացեք, ունենք 10 առանելիք, մենք սովորաբար սկսում ենք անել նրանից, որը ավելի հաճելի է կամ հեշտ է։ Բայց դա միշտ չի որ ճիշտ է։ Դրա համար ինքը գեներալ լինելով, հետո նաև ԱՄՆ նախագահը, հետագա իր տեսությունը առաջ քարահել, գործերը բաժանել երկու բնույթի շտաբ եւ կարեւոր, հետո եւս ենթաբնույթների շտաբ եւ կարեւոր, ոչ շտաբ կարեւոր, ոչ կարեւոր շտաբ, ոչ կարեւոր ոչ էլ շտաբ։ Իմենց մենք 10 անելիկները փորձենք տեղավորենք այս վանդակների մեջ, gevera թե մենք հիմնականում ինչի վրա պետքա ժամանակ ծախսենք, ինչի վրա պետքա կենտրոնանանք նկատվում է սպսի մեթոդներ շատ կան որը ես պահին ես գործընկերներս եւ այլ մարդիկ փորձում են հարայնացնել մի քիչ մշակութի խնդիրը հուսով ես լավատեսականը դրավադրված ինչ որ ժամանակ հետո տատեսությունը թելադրելու է դա վախտեշ գորիիշպես դառնալ որ առաշնորթ բիզնես ուղում, կրթության ոլորտ, բանակում, ողջապես հասարակության ոլորտ, այս պատասխաններ կան այստեղ գրքում, բայց քանի որ ո՞ր հաւorthում եմ հիմնականում կրթության եւ գիտության խնդիրներին է արադառնում, ես հարցը ձևակերպում եմ ասպես։ Ի՞նչ արատներ կան, ի՞նչ պահանջություններ կան մեր կրթության ասպարեզում, որ մենք մեծ քանակի պրոակտիվ առաջնորդներ են պետք այս ծանր սայլը տեղից առաջ շարժելու եւ ընթացքի մեջ դնելու համար։ Հա ցաներ հարցեմ, տեսեք, իրականում խնդիրները շատ շատ են, ես մի քանի թիվ ասեմ, օրինակ, այս բանին ունենք 140.000 հայտասարթ, ովքեր ոչ միտեղ չեն սովորում։ Մեր ներկայիս քարտական համակարգում, սա ըստ որում մեր նախարարի հայտարարությունների արդյունքում եմ ասում ես թվերը, գործող, մեր 12 ամյա կրթությունը ապահովում է 8 տարի 3 ամսվա բովանդակություն, ասինքն մեր երեխաները մոտավորապես 2.5 տարի եւ ավելին vatնում են դպրոցում։ Ահա։ Ասինքն կրկնում են, ինչ որ երկորթական, երկորթական բաներ են ասում, որոնք արցուն արցունում, որոնք արցունավետ չէ։ Մեկ այլ ցածափելի թիվ, սա եւս ընդհանրացտիվ է, որ տարական դպրոցի ավարտին մեր երեխաները Երեխաների 35% ունեն ֆունկցիոնալ անհնարագիտություն, որը ենթադրում է, որ մարդիկ տարաճանան չեն, բայց դա իրականاً նշանակություն չունեն իրենց համար։ Հիմա էս բոլորը թվերը, որ մենք միասին դնում ենք, ես որպես ոչ անտարբեր քաղաքացի, ես ինչ կարող եմ անել։ Այս գիծը, ընդհանրապես իմ գործունեությունը դրան է միտված։ Ինչ կանի պետությունը մյուս հասարակությունները, չգիտեմ, ես ինչ կարող եմ անել, որ իմ երեխան եւ ես ապրեն լավ հասարակությունում։ Ուը, այս խնդիրներից ելնելով ծավալին առաջի երկրորդ դրքերը, դուք մենթոր նշեցիք, իրականում ես եսպես պարමාණական բաժանումը, սա մենթի, այսինքն աշակերտի դերն է, սա առաջնորդի ու ուսուցանողի։ Այն տարիքային առումով որոշակի տարբերություն կա, սա ավելի ցածր տարիքի լսանի համար է նախատեսված, ավելի գիտակից որոշակի փորձառություն ունեցող ու ինչպես նախորդ հարցի ժամանակ նշեցի, Ես շատ եմ խոսում, թե ինչ կարելի անել ու փորձել եմ այդ բոլոր գործիքակազմը հավաքել այս ցրկի մեջ, որովհետև իրականում երբ որ աշխարը գնում է, օրինակ, արհեստական բանականության զարգացման միտումներն եթե հետևենք այդ ուղությամբ, ելի 1-2 օրինակ վերեմ, որսը podcast-ն եք, մոտաբար 2030 թվականին մեզ հայտնի մասնագիտությունների 85%-ը վերափոխվելու է այո այն առանջը ոչ ոշքները գոր առանջը ոչ ոշք չկա ասել են որոնք են մնալու եւ որոնք այո հունական փիլոսոփայության համաձայն ակնքում հայտնեն հաստատուն բանը միゃք դա փոփոխությունն է իմայս փոփոխության մեջ որ մենք պերմանենտ փոփոխությունների մեջ ենք լնելու կրթվածությունը շատ կարեւոր է բայց մենք նշեցինք մեկ ինչ քննդներ ունենք մեր կրթության մեջ։ Հիմա որովհետեւ մենք ավելի լավ հասարակություն ունենանք, ոչ միայն վաղը, նայե այսօր, մենք հենց այսօր ուղիղ ազդեցության միջոցներ ունենք։ Օրինակ ես հիմա իմ բիզնեստիին գործունեության զուգահեռ մենթորություն եմ անում խմբերի եւ անհատների, որոնց փորձում եմ իմ գիտելիքը փորձը իմ ոլորտում որտեղ կամ փոխանցեմ, ու դա մեծ ազդեցություն <a> ունենում։ Մենք կարծենք, որ դա քիչ է, բայց ավելի լավ ոգնել ոմանց, քան անտեսել կտե� բոլորին։ ըհը ինփլյուսապահությունը եւ մոտեցումը հարցին այդպես է որ դուք քիչ առաջ դուք ասացիք ֆունկցիոնալ անդրադարձության մասին ես առանձնացրել եմ ի քանի բան, որ գրքում զուտ կրթությանն է վերաբերում ֆունկցիոնալ անդրադարձության անտեսանելի ձեռք այդպես ես ենթավերնագրեր եմ ասում ապագայի կարևոր հմտությունը կամ ինչպես սովորել սովորել գրքում էլի կան այդպիսի բաժիններ մենք կարող ենք այդ երկուսի մասին խոսել ունակ որն է համարում հա ամենակարևոր հմտությունը Եվ ինչը նշանակում սովորել սովորել հա ըստ 4-րդսի ապագայի 10 ամենակարևոր հմտություններից մեկը հետաքրասիրությունն է եւ շարունակական կրթությունը ինչը մեդիան ներկայիս կյանքի տեմպը մեր մեջ սپانում է, ասենք մենք դառնում ենք ավելի ներտ, ավելի անտարբեր, բայց դա արյունտես որ ապագայում դառնալու է կարևորագույն հմտությունս ուլնել հետաքրասեր, հարցեր տվող, քննդրտական մտածողություն ունեցող։ Դա այն ձեր հարցի պատասխանն է, այսինքն ական որ մենք ապրելու ենք եւ արդեն ապրում ենք արագ փոփոխվող աշխարհում, մենք պետք է լինենք համարվող եւ սովորենք սովորել էլ իհամ դեպրոցը ոչ թե ինքան գիտելիք պետքա փոխանցի որքան հմտություն յյութը վերցնելու որովհետեւ յյութը անընդհատ հնանալու է փոխվելու է իհարկե գիտելիքը այդ կլասիկ բաները իրականում չէ պետք իմանանք դա չէ որ իինչն է որ հա այդպես հիմնարար է ոչինչ փոխելու դա տրվի կամ կամ ինչ որ եղեք զուգահեռվի սովորաբար այդ մասին որ խոսում են կներեք գոր որ հա ավելի կարևոր է այդ հմտ համտանալու, անգամ սովորելու, հա, այդ համտությունը տալ երեխային, հա, նախագծային, մտածողություն այլ, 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 եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ կարծես մի քիչ թերագնահատվում է փորձը պատկության, հա, հիմնարար գիտությունների, այսինքն պիտի կարողանալ որևէ երբ զուգահեռել եսիմ կարծիքներին, հիմա ասում։ Բայց առանջեಷ್ಟե տալ գոնե այնքանը այն նվազագույնը որը վստահ ենք որ դարերի ընթացքում չի փոխվել եւ ասենք ֆիզիկայը եթե օրենք է գողություն ունի նյուտոնի կանոն, դա դա եթե փոխվի դա ամենը զարգանալու է հա մի աստիճան որին հասնելու համար հա ֆիզիկայը զարգանում միեւ նույն է դա նորից պիտի այս բաները պիտի երևի զուգադրել եւ իսկապես դասնել ինքե որ formally ոչ formal կնի informal կնի մարդը սովորի անընդհատ ոչ կանգ ուտաշումը որ գիտելիկ նորհմտություն ձեռք վերել եւ այս մասին է խոսքը այո իրականում նայ վ թե կուս հիմնար գիտությունը մատուցելու մասին այսինքն ոնց ենք մենք մատուցում իրականում այն դրոցում որ ես եմ սովորել սովորել ե ձանձրալիեր հիմա ես ամեն բանանում եմ որ են, մեր անկիմ գերեխայի համար հետաքրի լինի սովորել։ Ինքը հարցեր է, ինքը փնտրի դրասած նախագծերի վրա աշխատի, որովհետև երբ որ փորձարարաբար anaerakana կրթությունը իրականում էֆեկտը շատ ավելի մեծ է։ Հիմա մեծ դրոցը մի քիչ ժամանակի չէ, բավական հետա ժամանակակից մանջերից։ Դա ինքնուր առումով բնական է, բայց այստեղ այդ խնդիրը կա։ Դրա համար մենք պետք է կենտանանք երեխաներին սովորացնել ենք սովորել ինչպես ես ընդհանրագրել որով եմ որովհետեւ դա կոնկրետացումներն են ասում եթե պատկերացրեք այսպես իրավիճակ մարդը բանկային գործ սովորեց աշխատեց բանկում հետո բանկը վերացվեց հավելվածի հիմա ինքն ինչի առաջ կանգնեց նոր նյութեր յուրացնելու նորից պետք է նոր մասնագիտություն յուրացնի կամ ինչ-որ նեղճուղ ընդրի խորանա ու սա պերմամենտ ըստ որու հաշվակների z generation-อาսված է ը մոտաբեր 10-ից 15 -10 անգամ հնարավոր է մասնագիտություն փոխի։ Պատկերացրեք, այդքան անգամ ինքը պետքա վերա-проֆիլավորի, վերա-մասն, նոր մասնագիտություն ձեռք բերի։ Այն որովհաս մենք հիմա ենք կանխատեսում, երբ որ շատ քիչ բան գիտենք։ Մեր դե գույցը այդ թիվը շատ ավելի խիստ ու բան մեծ լինի. Այո, է լինի։ Դրա համար, այո, կարևորը որ մենք սովորենք սովորել, որ որպիսի հետաքրասիրություն լինի։ Ես էս օրինակն եմ միշտ ելում։ Օվեկ Չարթյանը այսպես մի հանդիպան ժամանակ մի բան ասաց 70-առների, ես ներկայի, ասաց՝ բանը, մենք պետք է ուրախալինենք մահրուկներին ու մաթ քի բանած։ Ասաց օրինակ մեր հեքիաթներից փոսած գսում։ Լինում է чи լինում կամ Շուկով ժամանակով։ Հարց է, իսկ ինչ է Շուկը։ Հələսանի մեծ մասը մոտ 80-րդ հոկի կրնենք, ոչ մեկ չգիտի, եթե ով նայվի, ես ես այդո գնացի ուսումնասիրեցի ինչ չէ Շուկը եւ այլն, բայց այդ հարցի մեջ մնաց, որ տասենք մենք օգտագործում ենք տերմիններ, բառեր, երևույթներ, որոնք իբր թե մենք գիտենք, բայց երբ պահը գալիս է, բազմոց մենք չգիտենք, որտեղ բավարար հետաքրասիրություն եւ հարցեր տալու առում ա, խորը չեն գնացել։ Հիմա մեր գլխավորը ոնց որ ինչ ասեմ։ Ընթինից մեկը պետք է լինենա, որ փորձենք մեր տասարմներին, մեր երիտասարդներին սովորենք սովորել հարցեր տալ, հետաքրվել որովհետև ներկայիս տեխնոլոգիան հավելվածները ինձ մոտ fake զգացողություն են բերում, թե մենք ամեն ինչ գիտենք, կամ շատ արա։ Այո, իstdա խնդիր է։ Էդպես։ Գոր հաջորդ հարցը զեկավարկելու համար ուզում եմ մի փոքր ներմերնել proactive առաջնորդ թվերի։ Մենք սահուն հայտնվել են երկու բևերների, 17-ամյա լավքոու շթեյնեջերների եւ 60-ամյա 60-ամյա իսկական գող տեսած հասուն տղամարդկանց միջև։ Ես ենթադրում եմ, որ այդ օրենքով գողնokatիուն է, միջև Ինչի, ինչի պատճառով ո՞ւմ երհասարակական առողջության զահերագությունները եւ առողջությունը շատ են մեր ծաղակների մի մասը մեծանում այս միջավայրում եւ պայմաններում։ Կրթության արժումը մեծ է։ Մեր դպրոցներ ու բուհերը թերացել են եւ թերանում են ողակալ ու ժամանակակից կրթություն ապահովելու գործում։ Ծաղխոման հիմնական պատճառը pedagogical ինստիտուտներն են։ Եվ այսպես, որտեղ է հավաց շանգլուխը եւ ի՞նչն է որ ամենաառաջինը պիտի փոխել, որպեսզի այս ծաղխոումը, եթե չասենք, հա վերացեն խայողության, կոն դա դաթարացնենք այդ ծաղխոման ընթաց Ահա դասակ ես կարծում որ ես բոլոր խնդիրների արմատը կամ զրասած շանգրուհի թաղված է այնտեղ որ մենք չունենք կամ քիչ ունենք առաջնորդություն առաջնորդներ գրեթե բոլոր ոլորտներում Եթե որ ասում առաջնորդ ես նկատի ունեմ ոչ թե ինչ որ կոճումով 1-ը աշտոնով 1 այլ պատասխանատվության զգացումով գիտակցությամբ մարդիկ Մենք բոլորը Ես եկատել եմ գոր կներեք ես ես նկատել եմ որ հիմնարներ եմ տեսել որտեղ Ձեր ասած առաջնորդը հիմնարկի ղեկավարը չէ։ Այո, այո։ Ճիշտ է։ Մի քիչ տարօրինակ է դա նայվում, հա։ Նույնիսկ ղեկավարը կարող է այդպես չոր խանդի բանին զգացողություն ունենալ, փորձել հա այդպես լրացնել նրան կամ, հա, փորձել ինչ ասեմ, ճավելի պասիվացնել, որpիսի, այսպես ասած, ինքը շատ աճքի չգնի, բայց տեսել եմ նաև հակառակը, որ ուրախ են, որ կան 1-2 այդպիսի մարտիկ իրեն ավելի հանդիստ են դնում իրենց բասկաթորի մեջ։ Այո, այո, ճիշտ է։ Ուը, տեսեք, dashed-ը լավ օրինակ էր։ Մեր աշխատանքի մեջ է դա dashed-ը։ Հիմա այծ որ դուք ասում եք իմ օրը մի քանի ժամ ամիկանովបានս բախ գրած, նայ վհից այդպես մի mm -hmm. այդ մարկան շնորհիվ, որ ես կարողացել եմ պատվիրակել իմ գործառույթները, ես հիմա զբաղվում եմ բաներով, որոնք ինձ հետաքրքրեն եւ կարավորում եմ։ Բայց գլոբալ առումով, եթե վերադառնանք թեմային, մենք խնդիր ունենք առաջնորդությամբ, բոլոր հարթություններում, բոլոր ոլորտներում։ Այսինքն, մդվատ պատեհապաշտականն պատ իշու դոմինանտ մտայնություն կամ մեր մտածողության մեջ մեր երկրում որը դրսևորվում է բիզնեսի մեջ, քաղաքականության մեջ, թե բոլոր ճաշերում։ ասինքան պատեհապաշտություն, պատ տվյալ ողին, սեփական անձին, սեփական թիմին ամենից ճարայցնելու այս այս, այս մոլուցքը, որ երկար ժամկետ արդյունքում ունի ընդունելիներին, որ մենք արդեն ունենք։ Դե դա բառը շան գլուխը է դեռ, այսինքն մենք մտածել ենք կառճա ժամկետ, մտածել ենք միայն մեր բանի տան մասին, մտածել ենք միայն մեր թիմի կամ փոքր համայնքի մասին, ավելի մեծ մասշտաբով եւ ավելի խորը չեն գնացել։ Դրա համար ունենք խորը երկար խնդիրներ այս բանին։ Այստեղ է խնդիրը։ ու դրա համար իհարկե կարելի է նշել, որ պետական ինստիտուտներ, իհարկե, նշում եմ, այս ինստիտուտը կամ միուսը, բայց

başat khos uneq go kuzey vor duk et pokri katvats antertshek ev mikich mektabanek ta inch te inch arrakei vor azgi arrakne kam vor yerqi ev inch e da nishanakum inchu e hets kirq sksun dranov shat da yes chyerpek chem zelanum et araka kartal vor etev shatem sirum u yerfor ara ch'e ankam handipetsi haskatsa vor hets sa petk'a lini im girk'i nakhabanum araka k'ochvume patasxannduts'yan paradoks'e kam um gortsne da ինչ որ արվում է բառախաղը, բայց շատ խոսուն կերպով ներկայացում են ինչ որ մենք զրուցեցինք եւ քաշանակ ենք զրուցել։ Նրանք չորսն էին։ Ամեն մեկը ինչ որ մեկը ցանկացած մեկը եւ ոչ մեկ։ Եթե ինչ որ կարևոր գործ կարանելու, ամեն մեկը վստահ է որ ինչ որ մեկը դա կանի։ Ցանկացած մեկը կարող է դա անել, բայց ոչ մեկը ոչինչ մեկ, ոչ չի անում։ Ինչ որ մեկը անդրադ բողոքում է, քան որ դա ամեն մեկի բաժն էր համարում, Ամենը կարծում եմ որ ցանկացած մեկը կարող է դա անել, բայց ոչ մեկը չի գիտակցում որ ամեն մեկը դա չի անելու։ Ի վերջո։ Ամեն մեկը սկսեց մեղադրել ինչ-որ մեկին, եւ ոչ մեկը չարեց այն, ինչ ցանկացած մեկը կարող էր անել։ Հսա ոչմն բան։ Սա որտեղից է գալիս։ Սա ամերիկան բանը աղբյուրսը վերցրել, աղբյուրը կա գրքում, շատ հայտնի ոնց է արակը իրականում ինչի մասին է խոսքը հետաքիր է ասպեսի հոկեբանական էֆֆ է կա կոչվում անցորդի էֆեկտ։ Եթե որ օրինակ podcast-ը ցերմի հատ բան է կատարվում, մենք բոլորս մտածում ենք, որ մեզանից մեկը ոնց լինի կարձագանքի դեպքում իրականում շատ կճենեն արձագանքում կամ չեն արձագանքի։ Այո։ Նույն տրամաբանությունն է, այսինքն հենց անցորդի էֆեկտը կա այսօր մեր հասարակության մեջ ու այս պրոակտիվ առաջնորդություն խեմ շերտում հենց պրոակտիվ, որ դու պետքա նախաձեռնող լինենք նախապես kitakhsel of ambosh խորություն կամ ռիսկերը եւ այլը մենք պատասխանատվություն վերցնենք։ Ու առակը հենց այդ պատասխանատվության բացակայության մասին է, որ ցանկացած մեկը կարող է անել այն, ինչ որ բայց ոչ մեկ չի անձ։ Այսինքն հենց դա մասին է, որ մենք ոչ թե մենք սպասենք, որ այ պետությունը սակայն կրթության մասնագետը կանի, այլ ես որպես միջին հայ քաղաքացի, որ գտնում եմ որոշակի կենսափորձ, որոշակի էքսպերտիզա, որոշակի աջակցություն եմ ունկանքում, կարող եմ որք է լինել մենթոր մի քանի երեխայի համար։ Էլի նորից սա քիչ է, բայց ավելի լավ ու կռել ոմանց քան 안 տەسել բոլորին։ Ինչ է կասում մի քանի գոր ես տեսա որ հազարներ են, հա մարտիք 1200, հա 10-13 varել մենթորությունները կարել, չգիտեմ, հանդիպումներ 10-1000 մարտքից հետ եւ մարզերում եւ Երևանում։ Ինչ է կան դա تاسو 1-2 Այդ դե, մօրվատը վերս էր դիտող կարը մտածի որ սա մենք ամեն ինչ берём ենք անձնական մակարդակի ոցողություն ու խնդիր կարող է առաջանալ թե անձնական մակարդակում ինչ կլինի իմ գործողության մասշտաբը արցունքը դրա համար մենք շեշտադրում որ նույնիսկ եթե դա քիչ է բայց դա կարևոր է այդ քչերը եթե ես անեմ դուք անեք միուսը անի կետ գործողության արդյունքում կամ այդ ամենի արդյունքում կձևավորվի մի քրիտիկական զանգված, որը արդեն կլինի ազդեցիկ եւ փոխակերպող մեր հասարակության համար։ Կորքիտեմ որ համագործակցության ծրագրերը կսկսել Վազգեն Սարգսյանի անվան Ռազմական ակադեմիայի հետ, եթե գախնիկ չի ռազմական կամ եթե ներդրողնական փուլում չի կարող եք մի երկու բառով հայ այդպես է մարա մասնալ թե իրականում չեմ կարող շատ բան ասել։ Միայն այն կարող եմ ասել, որ հիմա ես մի քանի հրամատարների հետ եմ ծանոթացել, ըստով հիացած եմ բարապաշարով կրթությամբ, աչքաբացությամբ, նորիվացությամբ, հարինասելությամբ։ Ես երկու տեղում եմ ծառայել Արցախում, անկեղծ լինեմ երկու դեպքում էլ այդ կերպ առաջան եղել իմ հրամատարներ։ Հիմա երբ որ ես տեսնում որ այդպիսի հրամատարներ ունենք, նա իննենցի տ -ս ծրագրերով փորձում ենք որոշակի դրական արդյունքում ել մեր սպայի կերպարի մեջ առանց chat-երի բացելու։ Առանց որթությունը բիզնեսում, կրցության մեջ, բանկում, համայքում կամ այլ բնագավառում առանձին հաշկանիչներ է, հա, այդ այդ բնագավառին համապատասխան հաշկանիչներ են ընդհանրում թե կանթանուր սահմանում այս ձեր տվածի զատ, որ թեկուսք չի, բայց օգտակար էլ ինեմ։ Օրինակ, ես եսպես եմ պատկերացնում, որ հոգատարություն, հա, պատասխանատվություն, սոցիալական, սոցյալ, սոց, այլ այլիշ կոնկրետ սահմանումներ կան, հա, որ որписи ովև է բնակավարում, ովև է մեկը այդպես կարողնա առաջարկություն անել։ Գիտեք, <coughs> առաջնորդության վերաբերյալ շատ հրաշալի ծավակերպումը տվել Փիթեր Դրակերը, asma management-ը ամենայն բան ճիշտ անելու մասին է, իսկ առաջնորդությունը ճիշտ մարդեր անելու մասին է։ Ես կարծում եմ, ça շատ լավ սահմանում է։ Ես ինչպեսեմ կարծում։ Շատ են հարցնում, առաջնորդ ծնվում են, թե դառնում են։ Այսինքն որ խանդավար առաջնորդ ծնվում են, առաջնորդ այդ առաջնորդ դառնում են, դա եթե վերցնեն պատասխանատվություն։ Ձեր նշած հոգատարությունը, գիտակցումը շատ կարևոր է, դա ինքս է սկսում, եւ դա շահունակությունն է կարևոր, պատասխանատվությամբ գիտակցված ծանձումը եւ հետևականորեն կամ ասասան կերպով այդ պատասխանությունը տանելը ինքը վերջ։ Սա շատ կարևոր է։ Այսինքն, առաջնորդը դամ նայորդ խնդիրը նկատեց, դիտակցեց, պատասխանությունը վերցրեց եւ վճռականություն ունի բավարար մինչեւ վերջ գնալու։ Ու այս սա ունիվերսալ է, կարծում եմ, բոլոր դեպքերում՝ դա կլինիկա թթության մեջ, բիզնեսում, քաղաքականության մեջ, համայնքում եւ այլն, այս գործողությունները աշխատող են։ Հա գորես պատահաբարս հասկացա, հիմա մի օրինակ վերեմ, տեսեք, ես ճիշտ եմ ունկանել թե չէ, նկարառումից առաջ մենք շահագրգում խոսում էինք ֆուտբոլի մասին, հա Հերիկ Մխիթարյանի եւ Նրանի Ինտերի մասին, մեր աշհատակիցներից մեկն ասեց, որ շատտավ կիսապաշտպանություն ունեն եւ բարելա ազգանունով ֆուտբոլիստը ափսոս ես գովեցի, ասած ափսոս, որ շատ է շատ է վերցնում իր վրա եւ երբեմն զախողում է Ես ես հիմա հասկացա ձեր բացատրությունից, որնա խանդավառ խաղացողների տարբերություն։ երիկ Մխիթարյանի, որը շատ ավելի քշրած հատված է խաղում, չի դիմում մեծ ռիսկերի, եւ քիչ է ցախողում։ Բայց մյուսը, հա, ու մասին արդեն ասացի, բարելան վերցնում է իր վրա այդպես խանդավառ կերպով, շատ ավելի շատ է ցախողում, բայց եթե որ ցի ցախողում արդեն գոլ է լինում կամ այդպես թույնտ գոլային, խիստ գոլային, հա, այդպես պահ է առաջանում։ Ես ոնցորթե այդպես ֆուտբոլի վրա այդ, հա, proyektec'i, բայց ոնց որթե ճիշտ եմ հասկացելը։ Ահա հետաքիր մեկնաբանությունը։ Այդ մասով ես զրուցում ծավալում գրքում, որ շատ բարձր է եւ ճշմարտություն կա, որ այս հենց այս համատեքստումը աշխատութեան մեր դերը պետք է ճառային նպատակի առաջնորդը պետք է ունենա բավարար խոնարհություն ու դիրքը դերը ցարայացնել նպատակին։ Դերնեշած դեպքում, եթե դա թիմային խաղ է, կապչունի այստեղ թիմի կապիտանն եմ կամ առավար խաղացողն եմ, եթե եկավ պահը, ես պետք է, ասում եմ, պաստան։ Ինչի՞ մեծ ողջից մոտ այդքան լավ չի ծածանում, ինչպես ես շատ չեմ հետում ֆուտբոլին, բայց այդպես եմ նկատել։ Բայց դա էլի նույն խնդիրն է, այսինքան մենք կարող է պետք է Դենք, մենք պետքavoչտը մեր անձին դերին ծառայեցնենք ամեն բանը հակառակը մեր դերը ծառայենք նպատակին այս տեղը եթե ստάσվես փոխել մենք շատ ավելի լավ երկրի եւ հասարակություն կունենանք գործը ժամանակ մտելուն է ավարտին հա ես մի հարցել ունեմ տեսեք մոտիվացիոն հա քաղաքացիական առաջին օրինակները հայաստանում երբ հայտնվեցին ես դրանցից առաջիներից մեկը կոչվում էր կարծեմ ինչպես առաջ աշխատել առաջին 1 միլիոն դոլարը դա հայտնված նայե մեր տանը Իվ, չեմ հիշում թե կամ երեխաներից կամ այդպես ինչ որ մեկ ընտանիքից բերել էր ես թերթեցի անգամ որովհետեւ ես թե ժամանակ թե հիմա գիտեմ որ ես չեմ կարող հա 1 միլիոն դոլար աշխատել ոչ առաջին ոչ վերջին այլ առաջին 1 միլիոն դոլարը գիտեք այսպես ասենք ծեր գիրքը շատ հաճելի է հա այդպես շատ ուրախալի է որ մեծ տպականակերով սփարվում է եւ ձեզ որպես հեղինակի դա գոհացնում է բայց ես գիտեմ որ դուք մտածում եք չէ՞ կարող էդ մասին չմտածել թե էդ քրքերը տանողների սկանիսն են որ մինչեւ երջկա կարդան բայց շատ ավելի կարևոր է թե էնտեղ արտահայտված սարս ոչ շատ barth էդպես որ նստեն էդ դատը կամ զանգ տան ձեզ հարցնեն շատ հստակ է ամեն ինչը ընդեղ իրենց համար գործունեության հասկզբունք դառնա Ձեր քարտիկով, қанի տոկոս կամ қанի մարդ այդպես իր համար միս ու արյուն դarsi, այդքան հասկանալի գաղափարները, որբիսի դուք արդեն բավարարված ազգ ցես ոչ միայն որպես ղրկի հերինակ, այլև այս երկրի մտահոգ խաղակացի։ Այդ էլ հարցը։ Իրականում տոկոսներ կդժվարանամ ասել այդպեսի ուսմասերություն չունեմ, բայց ինչնա հայտնի է Spain-ին, իրականում երկու ղրկերն էլ առաջացել են տասն հաստերի արդյունքում այսինքն ես երբ որ շրջել եմ ըսով փılım դաբրի 100 հաստական խմբերի հետ ու ոչ մի 7 հաստաններ ու թեմաներ են բարձացել ու արձագանքներից հասկացել եմ որ թեմաները կարևոր են իրենց համար եւ ընկալվում են դրա համար որոշել եմ երկու դեպքում էլ վերցել գրքի եւ ավելի մասշտաբայնացնել դայլ իր հերթին նորից նուր արծը հետ ցնցումները առաջացել է այսպես ասած ես անդրադարներ եմ ստանում ամենատարաբեր կրթական եւ ոչ կրթական հաստատություններ որտեղ 7 հաստանները կամ արդեն կարդացել ունեն հարց սա քննարկումներ են կանում կամ կամ ուղղակի լսերեն ուզում են հասկանան ավելի շատ ո՞նոր կարդան այսինքն որոշակի որոշակի չէ կոնկրետ process-ներ առաջ վերել երկու գրքի դեպքում էլ նույնիսկ թվեր չեմ կարող ասել բայց այն տրամաբանությամբ այնպես որ մենք ես անձամբ նաև փորձումm ինչ-որ փոքր քրիտիկական զանգված վերադրական արձծումնալ դա տեսնում եմ որ դա աշխատում է այսինքն օրինակ 3 օր առաջ ես մի 700 հյտասարդական կոնֆերանսի խոսնակ էի որտեղ 700 հյտասարդ ներկային ամենատարբեր բոլոր մարզերից պլյուս նաև ջավախից կային եւ բնականաբար արցախ արցախցի մեր եղբայրները ու իմյալութենց նորվածը թեմաներից մեկին շատերը մտելուն էին ասում են մենք կարթացել ենք ձեր գիրքը հետևում ենք դες շատերը տարբեր տեղեր հրավերեցին եւ այլ ուս սա անընդհատ process է սա անցավ մեջ մոտ ամսա لینում 10 հրավեր եմ ունենում ամեն տարբեր format-ներով 7-ից ոչ ավելի 700 հոգանոց լսաների առաջ ելույթ ունենալու սա հենց նաև գրքերի արցունքներն է այսինքն գրավոր խոսքը բանավոր կերպով հիմնավորելու առանցությունները առաջացել ու ես փորձում եմ այդ բանջարը բավարարել։ Թե գրքում էլ կան շուկով ժամանակովի կարքի արդարայություններ, որ այն ու ամենայնիվ, հա, շատ կան։ Դա էլ կա, բայց այսինքն ես փորձել եմ ռարզ ներկա, ռարզ լեզվով խոսել, որը որպես ինձ հասկանան։ Միգուցե կան դեպքեր, որոնք դժվար են կամ համաձայն չի ընդթծո, դա եւս բնականաբար օքեյ է, բայց կարևորը որ ոնց սไตล์ը շարժվում որ շնորհակալ եմ հետաքիզրության համար <յայատ> ձեր այսպես տարբեր բնագավառներում օգտակար կօգտանալու ձեր մղում, մաղումներին եւ ձեր նպատակասլացությունը կարելի է նախանձել, կարելի է ընթորինակել։ Ձեզ հաջողություն եմ աղթում։ Շնորհակալim շատ։ Իսկ մենք շարունակենք տաղավարի եթերում քննարկել մեր գիտությանը կրթությանը վերաբերող քննիները ամենատարբեր <յատ> դիտանկյուններից։ <յատ> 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 <յատ>